Արկածային, բայց գրավիչ, դժվար անցանելի, բայց հաղթահարելի երթուղիներ։ Այսպիսի տուրիզմ է կազմակերպում Գարդման տուրը։ Արկածային և դասական տուրեր Հայաստանում ու նրա սահմաններից դուրս, նաև համակցված տարածաշրջանային ճամփորդություններ Հայաստան-Արցախ և Հայաստան-Վրաստան ուղղություններով։ Գարդման տուր ընկերությունը մեկն է հայաստանյան տուրօպերատորներից, որը երկիրը հյուրերին ներկայացնում է յուրովի, պատմական կոթողներն ամբողջ մշակութային արժեքով, իսկ ավանդույթները ողջ գրավչությամբ։ Գարդման տուր տուրիստական ընկերությունը ստեղծվել է 2012 թվականին։ Կյանքում նույն ճանապարհ ընտրած մարդկանց կողմից, որոնք որ ցանկացել են իրենց հայրենիքի տեսարժան վայրերը և հայրենիքի բնությունը մատուցել մարդկանց։ Լեզուների գիտակ զբոսավարների բանիմացության շնորհիվ զբոսաշրջիկների համար առավել գրավիչ են դառնում հայկական հուշարձաններն ու նույնիսկ պատմական արժեք ներկայացնող ժայռապատկերները։ Մենք հիմա գտնվում ենք Աժդահակի հարակից տարածքներում գտնվող ժայռապատկերներում, Գեղամա լեռներում։ Ժայռապատկերներ մենք հանդիպում ենք ինչպես Գեղամա լեռներում, այնպես էլ Սյունիքի բարձրավանդակում, Ուղտասարի հարևանությամբ, Արագածում։ Նկարներում կարող ենք տեսնել մարդկանց կենցաղ, վայրի կենդանիներ, վայրի կատուներ, վայրի այծեր կոնկրետ այստեղ։ Գարդման տուրի հետ կարելի է պարզապես ճանապարհորդել ու հիանալ երկրի տեսարժան վայրերով, մասնակցել արշավների, էքսկուրսիաների, լեռնային հեծանվավարության։ Բայց ճանապարհն առավել գրավիչ են դարձնում տուրիստական ընկերության տուրերն ամենագնացներով։ Ավտոսիրողների և էքստրեմալ տուրիզմի սիրահարների համար ամենագնացներով Գեղամա լեռների գագաթներ, Լաստիվեր ու այլ դժվարանցանելի վայրեր հասնելն իրական հաճույք է։ Հիմնական մեր զբաղվածությունը այս պահի դրությամբ ապահովում է ջիպային տուրերը և քայլարշավային տուրերը։ Ընթացքում նաև զարգացրել ենք և սկսել ենք աշխատել նաև ավտոբուսային խմբերի հետ, որը որ այլ կոնտինգենտ է իրանից ներկայացնում։ Երկար ճանապարհ, մաքուր օդ։ Քաղցը հիշեցնում է իր մասին։ Իսկ որտե՞ղ կարելի է ճաշել։ Եթե Գարդման տուրի հետ ես, որտեղ էլ լինես, քաղցը հաղթահարելի է։ Տուրիստական ընկերությունը հոգում է զբոսաշրջիկի գրեթե բոլոր պահանջները։ Ճաշի կազմակերպում ռեստորաններում, պանդոկներում, գյուղերում և բնության գրկում, գիշերակացը՝ հյուրանոցներում, հյուրատներում և վրաններում։ Ասել է թե՝ լիարժեք կազմակերպված հանգիստ և ճանապարհորդություն։ Իսկ եթե լեռներում եք, ճաշը միասին կպատրաստեք՝ գազօջախի կամ խարույկի վրա։ Լինես մենակ թե ընկերների հետ, տպավորություններդ անգերազանցելի են լինելու։ Գարդման տուրը կազմակերպում է անհատական և խմբակային տուրեր կանոնավոր կերպով, չմոռանալով հաշվի առնել զբոսաշրջիկների նախասիրությունները և ցանկությունները։ Գարդման տուրը կազմակերպում է տարբեր տեսակի տուրեր, սկսած մեկօրյա տուրերից մինչև մեկ շաբաթանոց և ավելի երկար տուրեր, որի ընթացքում, օրինակ, մեկօրյա տուրերի ընթացքում կատարում ենք այսպիսի մեկ անցում, օրինակ, Գեղամա լեռների անցումը դեպի Սևան, իսկ արդեն ավելի երկար տուրերի ընթացքում, որոնք տևում են 3 օր, մեկ շաբաթ և ավելի, նման անցումներով և նման երթուղիներով ծածկում են գրեթե ամբողջ Հայաստանի Հանրապետության տարածքը։ Մասնագիտացված լինելով արկածային տուրիզմի մեջ, ընկերությունն առաջարկում է տարբեր երկարության և ուղղվածության ճամփորդություններ, այդ թվում նաև կեմպինգ բնության գրկում, շփում տեղի բնակչության հետ, իսկ ցանկացողները ներգրավվում են հայկական ավանդական ծիսակատարություններում և սովորույթներում։ Քաղաքային էքսկուրսիաները ևս Գարդման տուրի կարևոր ուղղություններից են։ Ընկերության հետ օտարերկրյա զբոսաշրջիկը կարող է ծանոթանալ հին ու նոր Երևանին։ Տուրիստական գործակալության մեկ այլ կարևոր ուղղություն է արտագնա տուրիզմը, որի շրջանակներում ընկերությունը գործնական կապեր է հաստատում արտասահմանյան տուրօպերատորների հետ։ Գարդման տուր։